Բարև բոլոր ինչորդ ձեր, ձեր նոր ձեզ եմ Ալեքսը, ու մենք այսօր խաղալու ենք Free Fire խաղանք, կբռնեցինք իմ հետ այսօր նորային է, բանա ժորջան ու այսօր ժամ 24-ին ձրի տալիս է էլիտնի պրոպուսկա, այսինքն պրոպուսկը սովորական, ու ես արդեն վեկալ եմ ես տղուն աբորը ու 250 եմ հավքում ու այն յաշիկն եմ ունենում ու ես նոր ունենք կատանայսկին ու հետի սիրունը 20 կիլես անում ու տալիսը ու հիմա ես նոր մտ արագ մտնում ենք, խաղում ենք, առաջ տեղին գրավում ու մի քիչ մաքրել եմ հեռախոսը, չգիտեմ կարող էլի կախի, չգիտեմ կարողա չկախի ու մի հատ այսօր փորձում ենք մի հատ top 1 բռնենք ու նորի ձենը այսօր չի լսվելու, որտև հեռվից հեռու ենք խաղում ու ժորջան սապ չստվայում բան է գցե, ասել էի ինչ վիդեո նկարեմ, դուք սաղը տնտրել էիք Free Fire ու էտի շատ կայֆ էր, որտեղ ինձ խաղը Free Fire-ն է հեռախոսի ամենալավը ու մի հատ տենենք ոնց ենք այսօր խաղում դուզեց սա կգցի խաղ տաքսիս իրակ երկուս մեկ բեսպլատնի էլիտնի պրոպուսկ 24 դեկտեմբեր Так, սմյատ հասկանանք ուր ենք թռնում ոնց որ թե ջոգեցի կարելի է այստեղ թռնել բոմբա ոնց որ Ֆոխոյ շիշքան մարդ կա Աչնենք են այսենց ու այսենց Աչը մար չկա Կամ կա չգիտեմ ժողորջան մատ առակ լուտ ենք անում որտև Այյ Արավ պատրի Всё. Я как мне скалаш. Эти շատ кайфа. У меня те дробовик ин գտնում. Ոնցոր տոմսնկա, բայս չեմ ուզում Սկալի ոպշտի կցել արդեն ու ոնցոր ավելի քիչ սկսեք ախել թութութու Արա, ասեցինք ու սկսեց կախել Արա, պիսկին եմ ես ենք Հուխից Հանդրվ ես
Արա, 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 խփի։ Վա, խորը սարևորը լավ է, վա, վատ է։ Նորա, ախպերական։ Նորա, պրգի, յոպար։ Արի, ապեր, արի, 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 արի։ Հալա, հալալա, հալալա։ Հու, լավ պրծանք։ Խնդրվեմ, անգամ ես, խնդրվեմ։ Արա, ուր է, մեթում, արա։ Շոմատ արակ, ստեղ կայլ է լուտ անել, արա իս, սիվեք աղխպերական, սովա ուզում, ստրաբավիկի պաճարով արը չկարսենք խաղանք, խաղամ ավել ճշտը, սենք ես դրաբավիկը մի պիտիմ վեցատ խպես, ոչ տես ենց պաղում ես ինքը խպումը, ինչ հա, Չա ուզում արը, բայց եյաց ուզը, ալավ, արա, արա իսի չկավ, այս դրպը կարել է վեկալ է, Так, орыс чё? Орчинг, орыс! Ара, ара, орыс! Ара, орыс! Ала, фаскаца! Լավ, արդ ուս տրավոտ է, սպոնսը նիշում արաստից, Всё, всё.
Աքսյոր ջան, մի պահ լռել էի, որովհետև պեսամբ մի քիչ լուրջ պահ էր ու կներեք դրա պահով։ Մոռացել էի դաժե, որ վիդեոյի նկարում։ Ահա, լավ, սյո, մոռանում ենք չխոսալը, սկսում ենք հիշել խոսալը։ Իմ կայֆերից է, էլի ջան։ Ու 14-ը Ոչ խորորդը հականք, դակս, դակ ժողորջան մետ առրակ ստեղ արդեն իրեք կիլենք արե, ըհնը, կալիսա չէ նարում, նգալիսա, բոմբա, մնացելա 11 հոգի մեջ չհաշված, դակս, ան, մարդ եմ տենու, մարդ են, ստից կարելիա գյուլելա, հանումնա, դուքս արդեն մտավ, ոյ ստից որ մտ խպենք, սվորդ է, ան, Takže ale hůr. To je silná nová. Այ որը իսիշ բոտավարի խաղացի, հայ արա, արա չկարացա վերևը պրոստը մի հատ բան դնեմ, բոտ դնեմ, այ արա, չմ է կարագրեմ հել վերև մի հատ բանանը ինչ հանը, սինքի կվեկալ արա, բոտ իրա տվի ես կանը, հել խպի, խպի արա, Մալա դեծ մալա, ոշը մերավ, տակս, կողգտ, կողգտ, չէ, նում, ա, չի մեր է արա, ես գիտեմ մեր էլ է, ոնց խպեց, լավ, պարձը, լավ, ժորջան ես չի, որ բան էր, ութեր տեղը վատ տեղը, կամ իներոր չէ գիտեմ, վերջապես փոխվավ լևելը, Ոչ ինչ որջան, սենց էլ է ալում, ես իրեք կիլ, ինքն էլ իրեք կիլ, մի կիչ ես շատ վատ մերա, ու ասենք չկարցը պատ դնեմ, ու վապշե, ինքը ոնց ընդեից ինձ սպանեց, այդը իմ միակ հարցը, ու ասենք ինքը ոնց ընդեից ինձ տեսավ վապշետը, Ես կարայի տենայի հաբացի, գվոնս տեսավ, ես այդի չեմ ասկանում, ստեղ դե բան չկա, լավ ժորջան, երև ես կանով ավարտենք վիդյան, չեք մորոն բաժանորդագրվեք, ալիքիս, դնեք լայք, ու այս վիդյոյի տակ եկի կաղաքենք մոտավոր մի 15 լայք էլի շատ գող կլնեմ, ու ժողովուր ջան, եկեք ես վիդյոյս հետո ըլնենք 265 փորձենք հասնենք բաժանորդ, ու լավ, դնում եք լայքեր, բաժանորդագրենք ալիքին, բոլորին, հաջողություն։